Այսօր մենք շարունակում ենք մեր ուսումնասիրությունների շարքը Սուրբ Հոգու պտուղների վերաբերյալ, եւ սա մեր 5-րդ պատգամն է, բայց եթե ինչ-որ մեկը առաջին անգամ է լսում, ոչ մի բան չի խանգարում, որովհետեւ ամեն պտուղը իր կարևոր տեղ ունի, եւ 4-րդ պտուղը համ մեկ նախաբան ենք ունեցել եւ 4 ուսումնասիրություն։ Հիշում եք, որտեղ են գրված Սուրբ Հոգու Արդեն պիտի այդ տեղը անգիրանեք։ Հիշում եք որտեղա Գաղատացիների թուղթ, 5-րդ գլուխ, 22 համար։ Եկեք մի անգամ այդ բացենք, ընթերցենք, որպեսզի լավ տպավորվի մեր մեջ։ Սուրբ Հոգու պտուղ ասելով ինչ ենք հասկանում։ Սուրբ Հոգու պտուղը, նա Հիսուսը ինչ էր ասում, Հիսուսը սովորեցնում էր եւ ասում էր, որ ծառը պտուղից եք ճանաչում։ Հիշում եք այս խոսքերը։ Ասում էր, չի կարող չար ծառը բարի պտուղ տալ, եւ բարի ծառը չի կարող չար պտուղ տալ։ Ծառը պտուղից ենք ճանաչում։ Հիմա եթե մենք ասում ենք, որ մենք երբ որ Աստծուն հավատացինք, Սուրբ Հոգին բնակվեց մեր մեջ, իսկ այդպես է գրած Աստվածաշնչում, եթե ինքը բնակվում է մեր մեջ, ինքը պիտի իր պտուղներ ունենա։ Որոնք են այդ պտուղները։ Գրված է այդ մասին Գաղատացից 5-րդ գլուխ 22-23 խոսքերում։ Բայց հոգու պտուղն է, առաջին է սեր, հետո ուրախություն, հետո խաղաղություն, հետո երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատք, հեզություն եւ ժուժկալություն։ Մենք հերթով անցնելու ենք եւ ուսումնասիրելու ենք, եւ մենք խոսել ենք սիրո մասին, սեր պտուղի մասին, խոսել ենք ուրախություն պտուղի մասին, խոսել ենք խաղաղություն պտուղի մասին, եւ այսօր խոսելու ենք երկայնամտություն պտուղի մասին։ Ինչ է նշանակում երկայնամտություն։ Աստվածաշնչյան բառը, որ այստեղ գրված է, իրական իմաստը դա համբերությունն է։ Երկայնամիտ, համբերող, ռուսերեն դալգատիրպենի, ինքը համբերելու հետ կապ ունի, ավելի քան համբերելը, համբերելով համբերելը, համբերող մարդ, տեսել եք, իսկ անհամբեր մարդ, տեսել եք, հիմա Սուրբ Հոգու պտուղներից մեկը համբերությունն է, եւ շատ, շատ, շատ կարևոր պտուղ, հիշում եք նախորդ ամեն մեկի հետ կապված ինչ-որ բան էր մեզ ցույց տալիս այդ պտուղը, օրինակ սեր պտուղը իր ներկայությունը ցույց էր տալիս մեր պատկանելությունը։ Աստվածաշնչում գրված է, եթե ուզում եք Հիսուսի աշակերտներին ճանաչեք, այսօր բոլորը ասում են, մենք Հիսուսին ենք հավատում։ Եթե ուզում եք ճանաչեք, Հիսուսն էր ասում սա, եթե ուզում եք ճանաչեք իրական աշակերտները, ովքեր են այդ բոլորի մեջ, սրանով կճանաչեք։ Եթե իրար հանդեպ սեր եղավ, սրանք իմ աշակերտներն են։ Եթե սեր չեղավ, ինչ ուզում ակ հարուզեն, եթե սեր չեղավ, սրանք իմ աշակերտները չեն։ Այսպես է գրված։ Ուրախություն պտուղով կհիշի ինչ էր ցույց տալիս։ Նեհեմյան էր ասում, որ այո, որ մենք, եթե կա ուրախությունը, ուրեմն մենք, ոնց էր, հիշում եք, հերախոսի լիցքավորման, այո, Զարյադեշնիկի օրինակը, եթե դա միացած է զորության աղբյուրին, ասում էր, ուրախությունը ցույց է տալիս, որ ես միացած եմ զորության աղբյուրին։ Այսինքն, եթե ես միացած եմ Աստծո զորության աղբյուրին, ես իրանից ուժ եմ ստանում, իմ կյանքի ուժը գալիս է իրենից, ուրեմն ես ունեմ ուրախություն պտուղը։ Իսկ եթե ուրախություն պտուղը չունեմ, նշանակում է զարյատքեն նստելա, կամ ակումուլյատորները փոխելու ժամանակ հոգևոր։ Խաղաղությունը ով կհիշի ինչ էր ցույց տալիս։ Ում վրա ես հույսը դրել։ Եթե դու քո հույսը դրել էիր փողի վրա, փողը վերջացավ, խաղաղությունը դգնաց։ Եթե հույսը դրել էիր լավ բարեկամի վրա, որ կառավարությունում աշխատում, այդ լավ բարեկամը մահացավ, խաղաղությունը դկորավ։ Եթե հույսդ ինչի վրա ես դրել հույսդ, եթե դու Աստծո վրա ես քո հույսը դրել, խաղաղությունը երբեք չի անցնում։ Եվ հիմա երկայնամտություն կամ համբերություն։
ինքը ցույց տալիս էս պտուղը եւ ինչքան կարեւոր է արդյոք համբերություն պտուղը եկեք միասին բացենք Եբրայեցիներ 10-րդ գլուխ եւ ընթերցենք 36 խոսքը որովհետեւ համբերություն է պետք ձեզ որ Աստծո կամքը անելով խոստմունքը ստանաք խոստմունքը դա փրկությունն է մենք այս երկրային կյանքը ապրում ենք որպես քննություն եւ եթե մենք մեր քննությունը լավ տանք մեզ Աստված հավիտենական կյանք է խոստացել մի քանի գլուխ առաջ եբրայցիների թղթում հեղինակը ասում է որ վախենում են որ այն օրը որ կանգնենք Աստծո առաջ ձեզանից ինչ որ մեկը պակասած գտնվի այսինքն հանկարծ նայեմ տեսնեմ որ այդ խոստումքը որ խոստացել է մեզ Աստված որ փրկելու է մեզ եւ հավիտենական կյանք է ապարգևելու իր հետ երկնքում հանկարծ ու տեսնեմ որ ինչ որ մեկը պակասած շատը ասում են անապատում որ գնացին եւ խոստմունքի երկիրը չմտան ինչի համար չմտան իրենց անհավատության պատճառով իրենց տրտընջալու պատճառով իրենց չհամբերելու պատճառով որովհետեւ չհամբերեցին մինչև վերջ ով մինչև վերջ համբերի նրան խոստմունքն է սпасում նրան կյանքի պսակն է սпасում հիմա նայեք համբերությունը շատ կարևոր պտուղ է մեզ թվում է որ սեր ուրախություն խաղաղություն ինչ հրաշալի պտուղներ են սրանից հետո էլ ինչ պտուղ արի ու տես որ այստեղ գրած չի որ ուրախությունը տպակասի չես մտնի երկինք գրած չի որ խաղաղությունը տպակասի չես մտնի երկինք բայց ասում է որ համբերություն է պետք ձեզ որ Աստծո կամքը կատարելով խոստումքը ստանաք համբերություն է պետք մեզ որ մինչև վերջ հավատարիմ մնանք Աստծուն համբերություն պտուղը շատ կարևոր է շատ տեսել եք համբերող մարդ ինչպիսին է համբերող մարդ հանգիստ հեզ խաղաղ բարի ես կասեի հաստատուն Եթե որ ինքը համբերող է, ինքը հաստատում է։ Գիտեք, երբ որ ամեն ինչ լավ է, բոլորն էլ համբերող են։ Մի քույրիկ կա, որ 15 տարի համբերեց իր ամուսինը ամեն անգամ պաշտամունքի գալու համար իրեն ծեծում էր։ 15 տարի համբերեց։ Եվ 15 տարի հետո իր ամուսին ապաշխարեց ու իր հետ եկեղեցի է գալիս հիմա, կենթանի վկան էր, ով կհամբերեր 15 տարի, համբերությունը Սուրբ Հոգու պտուղն է, համբերությունը Սուրբ Հոգու պտուղն է, մարդիկ կան, որ աղոտքի են կանգնում և ասենք թե 3 շաբաթ հետո հոգնում են, մի գրքի մեջ կարդացի, որ մի գրքի չէ, Դերեկ Պրինսի գրքերից մեկի մեջ է, որ 3 քույրեր իրենց ամուսինների համար որոշում են աղոտ քանեն, մեկին է հարբեցող ալինում, այն մեկին է լինում է խաղամոլ, այն մեկին է չեմ հիշում ինչա թմրամոլ, թե ինչա լինում, այսպես շատ վատ կյանքով ապրող մարդիկ են լինում, և 3 քույրեր որոշում են, որ ամեն առավոտ հարևաններ են լինում, ամեն առավոտ ժամը 6-ին շուտ արթնանում են, գալիս են և մեկ ժամ աղոտք են անում իրենց ամուսինների համար, չեն ասում ինչքան ժամանակ, մինչև որ փոխվի ամուսինների կյանքը, ասում է ընդամենը 1 տարի հետո, այսինքն 365 աղոտքից հետո, 365 աղոտք առավոտյան ժամը 6-ին ամեն օր, անձրև լինի, ջուն լինի, մարդիկ աղոթեցին, և այդ
կոնկրետ այդ երեքի երեքն էլ ապաշխարում են եւ մեկը դրանից հովիվա դառնում այդ ամուսիններից։ Համբերություն է պետք մեզ։ Ինչ Աստված քեզ խոստացել։ Աստված ինչ որ բան խոստացել է քեզ իր խոսքի մեջ։ Քեզ ասել է այսպես անես, այսպես կանեմ։ Համբերություն է պետք։ Շատերը չեն ստանում իրենց խոստումը Աստծուց, հա, ոնց որ մեծ ամասնությունը քույրեր են այստեղ, որոնք երեխաներ ունեն։ Հղիությունը տևում է 9 ամիս, մոտավորապես։ Այն կինը, որ չի համբերում, առողջ երեխա կունենա։ Ասում եմ, ես չեմ կարող 9 ամիս համբերեմ, 5 ամիսը ինձ հերիք է։ Ինչի է ծիծաղում, շատ հավատացյալներ այդպես են։ Շատ հավատացյալներ չեն սպասում, ես հոգևոր բաներ եմ ասում ձեզ, շատ հավատացյալներ Աստծուց ասած ժամկետը, Աստված գիտի, Աստված որ քեզ խոստացել է, Աստված երկայնամիտ է եւ գիտի ինչը երբ է պետք քեզ։ Այդ մենք ենք շտապում, ասում ենք, շատ ենք երեխուն սիրում, չենք կարա այդքան համբերենք, հիմա ենք ուզում։ Աստված գիտի, որ ամեն ինչ իր հասունանալու ժամանակ ունի, եւ նաեւ հոգեոր կյանքում ամեն բան իր հասունանալու ժամանակ ունի։ Եվ երբ որ դու ժամանակից շուտ ես ուզում, ամեն բան ստեղծվել է մարդու վայելքի համար։ Այս երկիրը, որ Աստված ստեղծեց, ստեղծեց, որ մարդը վայելի։ Կարդացեք Աստվածաշունչը, այդպես է գրած։ Բայց երբ որ մարդ ուզում է ինչ-որ բան ժամանակից շուտ վայելի, դրա անունը դնում են անառակություն, որտեղ այդ վայելքը իր ժամանակ ունի, ժամանակից շուտ դա անառակություն է։ Եթե ուզում է մարդը ժամանակից շուտ վայելի, դա ասում են գողություն, որովհետև չի ուզում աշխատի եւ ուզում է հարստանա։ Անարդարություն, մարդասպանություն, համբերող մարդը սպասում է Աստծո ժամանակին։ Հակոբոսի թուղթ, առաջին գլուխ, 2-4 խոսքեր։ Բոլորովին ուրախություն համարեցեք եղբայրներ, երբ որ կերպ փորձանքների մեջ ընկնեք։ Ինչ տարօրինակ բան է ասում Աստվածաշունչը։ Ասում է ուրախություն համարեք, երբ որ փորձանքներ կգան ձեր կյանքում։ Ինչու՞։ Գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում։ Երբ որ քո կյանքում դժվար ժամանակներ են գալիս, իսկ այստեղ մարդիկ կան նստած եւ ամեն մեկդ այնպիսի դժվարություններով եք անցել, որ մենակ ձեր հոգին գիտի դա։ Այն կողքինը չի կարա պատկերացնի քո դժվարությունը։ Աստծո խոսքն ասում է, որ այդ դժվարությունը ուրախություն համարի։ Կարող է քո միտքը հիմա չի հասկանում դա ինչ է ասում, որովհետև այդ դժվարությունից դու ամեն ինչ կտայր, որ այդ դժվարությունը քո կյանքում չլիներ, բայց ասում է, որ ուրախություն համարի, որովհետև հավատքի փորձառությունը համբերություն է գործում քո մեջ, դու դրա միջոցով համբերություն ես սովորում, իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեք, որ եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Այ հենց համբերություն սովորեցիք, մարդ կա, 30 տարի անցնում է, բայց ինքը այդպես էլ համբերություն չի սովորում։ Ոնց կա դյուրագրգիր, ոնց կա բորբոքվող, ոնց կա անհամբեր, այդպես էլ մնում է։ Դասերը գալիս են, ինքը համբերություն չի սովորում, դասերը կրկնվում են, ինքը համբերություն չի սովորում։ Բայց ասում է, եթե համբերությունը սովորեք, կատարյալ եւ ամբողջ կլինեք, եւ ոչ մի բանի պակասություն չեք ունենա։ Լսում եք այս խոսքը։ Ոչ մի բանի պակասություն չեք ունենա, եթե համբերություն սովորեք։ Հիշենք, համբերություն պտուղը կամ երկայնամտություն պտուղը դա սուր փոքր պտուղն է։ Մենք մեզանով
չենք կարող դրան հասնել։ Մարդը իր ուժերով չի կարող ամբերատար դառնալ։ Սա Սուրբ Հոգու պտուղն է։ Սա մենք պիտի աղաչենք Սուրբ Հոգի, ուզում ենք քո համբերություն պտուղ ունենանք մեր սրտերի մեջ։ Շնորհքի արդյունք է։ Երբ է մարդը անհամբեր լինում։ Լավ, երբ է երևում մարդը համբերատար է, թե անհամբեր։ Երբ որ կոնֆլիկտ է, երբ որ հակամարտություն է իրար հանդեպ։ Շատ խաղաղ մարդ է, մեկ էլ գալիս է կոնֆլիկտային իրավիճակ, մեկ իր հավին քշա ասեց։ Մեկ ասեց աչքիդ վերևը ունք կա։ Լավ խոսքեր է, չէ՞, հայերեն լավ հնչում ես ամեն ինչը։ Ես խաղաղ եմ, եթե ինձ ոչ ոք չնյարդայնացնի։ Որ ոչ մեկ ինձ չներվայնացնի, ես լավ էլ խաղաղ մարդ եմ։ Լսել եք սենց խոսքեր։ Այս մարդը խաղաղ չի, այս մարդը համբերող չի։ Համբերություն երևում է այն ժամանակ, երբ որ քո կողքը մի հատ լավ ներվայնացնող կա քեզ։ Այդ ժամանակ է երևում համբերությունը։ Եվ սա Սուրբ Հոգուց շնորհքը, եւ սա Սուրբ Հոգու պարգևն է, որ մեր մեջ պիտի լինի։ Համբերություն երևում է այն ժամանակ, երբ որ քո կյանքում շատ մեծ նեղություններ են։ Այդ ժամանակ է երևում համբերությունը։ Եվ սա մարդը իր ուժերով չի կարող հասնել։ Ռոմեացիներ 5-ի 3-րդ։ Նեղությունների մեջ էլ պարծենում ենք, գիտենալով, որ նեղությունը համբերություն է գործում։ Նեղությունը համբերություն է գործում։ Մեծ նեղություններ տեսած մարդիկ են մեր ժամանակ, մեր տատերը, պապերը, ովքեր որ սովի տարիներ էին տեսել հայրենական պատերազմի ժամանակ։ Հիշում եք, ինչ համբերատար մարդիկ էին իրանք։ Մեծ նեղություն սով տեսած մարդը համբերատար է։ Ով նեղություն չի տեսել, իսկական նեղություն, ինքը չգիտի ինչ է համբերություն։ Այդ քեզ թվում է, թե քո նեղությունները նենց նեղություններ են, որ ամենադժվարն են, որովհետև քո մաշկի վրա ես դա զգացել։ Բայց իրական նեղությունն է համբերություն գործում։ Եվ մեկ-մեկ Աստված մեր կյանքում նեղություններ է թույլ տալիս, որ մենք ոչ թե այդ նեղությունները, որ մեզ վնասեն, այլ որ մենք ամենակարևոր բանը սովորենք, Սուրբ Հոգու ամենակարևոր պտուղներից մեկ ունենանք մեր սրտում, որ համբերություն ունենանք, որ Աստծո կամքը կատարելուց չհոգնենք, որովհետև համբերություն, որ ունենանք, խոստմունքը կստանանք, իսկ եթե համբերություն չունենանք, խոստմունքին չենք հասնի։ Եփեսացիներ 4 գլուխ, առաջին 2 խոսքերը։ Արդ աղաչում եմ ձեզ, ես Տիրոջ համար կապված ես, որ այնպես գնաք, ինչպես որ կվայելի այն կոչումին, որի մեջ կանչվեցաք, ամեն խոնարհությունով և հեզությունով և երկայնամտությունով, սիրով իրար համբերելով։ Աղաչում եմ, ասում է Պողոս առաքյալը, որ դուք քրիստոնյային վայել ապրեք, որ ձեզ կողքից նայեն ու չասեն, ես հավատացյալը։ Կոնկրետ համբերության մասին, երկայնամտության մասին, որ քեզ հանկարծ մեկը խանութում չտենա, վաճառողու հետ վիճելիս, որ ինքը քեզ 500 դրամ ուզում էր խաբել, ու դու իրան նենց ես տեղը դնում, որ փոշմանի իր արածի համար, մեկը չտենա քեզ, որ ինչ-որ մեկը քեզանից պարտքա վերցրել, ու ուշացնում, ու իրան դու բռնում ես, ու նենց ես անում, որ ամոթից գետինը մտնի, որ հաջորդ անգամը տեղից չանցնի։ Այնպես գնացեք, ինչպես վայելա ձեր կոչումին, որ հանկարծ մեկը չտենա կողքից քեզ,
ու ասի, լսի այդ կիրակի օրը դուր էիր գնացել, դու էլ ասես, խաղադե, մի տեղ էր էլի, ամաչ ես ասես, որ եկեղեցի ես գնացել, մի ամաչ է Քրիստոսի անունից, գրվածա, Քրիստոս ինքն ասա ասում, ասմա, ով իմ անունի համար ամաչի, մարդկանց առաջին դավանել, ես էլ իմ հոր առաջին, երբ որ դատաստանի օրը գա, կասեմ ես իրան չեմ ճանաչում։ Հասկանում եք, սա մեզ համար է ասում, ամեն մեկս մի օր կանգնելու ենք այդ օրը, համբերություն է մեզ պետք, համբերություն, որ չարերին համբերենք, որ խափողներին համբերենք, որ կեղծավորներին համբերենք, որ մեզ չսիրողներին համբերենք, որ մեզ ատողներին համբերենք, որ մեր կյանքը դժվարացնողներին համբերենք, որ մեզ ներվայնացնողներին համբերենք, մեզ բամբասողներին համբերենք, համբերություն է պետք, այս կյանքի նեղություններին համբերենք, երբ որ գործ ես անում, աչքդ ուզում է գործի տարած արդյունքը տեսնի, ու չկա այդ արդյունքը, համբերենք, շարունակենք անել այդ գործը, գնացել ես ինչ-որ մեկին ավետարանել ես, գնում ես, օգնում ես, այդ մարդու կյանքը չի փոխվում, որ մենք համբերություն ունենանք։ Ինչ-որ մի գործ ես ձեռնարկել, տարիներ շարունակ, առաջ չի գնում, ֆինանսները չի հերիքում, տուն ես ուզում սարքես, ենթադրենք, համբեր ես, ասես ոչինչ, ամեն տարի մի բան կանեմ, այս տարի չեղավ ոչինչ, մյուսը կանեմ, համբերություն է պետք մեզ, որ առաջ գնանք ես կյանքի մեջ, եվ այդ համբերությունը մենք մեզանով չենք կարա, մենք պիտի ամրացած կպած լինենք Սուրբ Հոգուց, եւ ասենք Սուրբ Հոգի խնդրում ենք, ես ուզում եմ իմ ծառի վրա, իմ հավատքի ծառի վրա, քո հոգու պտուղներից համբերությունը գեղեցիկ պտուղ լինի, համբերությունը, իրական համբերությունը երևում է նեղությունների ժամանակ, առաջին Թեսաղոնիկեցիս 5:14-15-ը, եկեք ընթերցենք, առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ 14 և 15 խոսքեր, աղաչում եմ ձեզ եղբայրներ, խրատեցեք անկարգներին, մխիթարեք փոքրասիրտներին, օգնական եղեք տկարներին, երկայնամիտ եղեք ամենի հետ։ Քո շրջապատում կան անկարգ մարդիկ, քո շրջապատում կան փոքրասիրտ մարդիկ, կան տկարներ, ասում են երկայնամիտ եղեք, համբերով եղեք բոլորի հետ, զգույշ կացեք, որ միգուցե մեկը չարի տեղ չար չհատուցանի, այլ ամեն ժամանակ բարիին հետևեք, իրար հետ և ամենքի հետ, ամեն ժամանակ բարի կանեք, սա Քրիստոսի ուսմունքն է, և սա անելու համար մեզ համբերություն պետք։ Հիշում եք, որ մենք ասում ենք, եթե ծառի վրա պտուղ կա, կան նաև վնասատուներ, որ գալիս են այդ պտուղը փչացնելու, հա ոնց է, որդերը գալիս են ու մտնում են այդ պտուղի մեջ, որոնք են այս համբերություն պտուղի վնասատուները, ինչ էր ասում, ասում էր, Աստծո կամքը կատարելու համար ձեզ համբերություն է պետք, եթե դու հոգնում ես, եթե դու հոգնում ես Աստծո կամքը կատարել, սա վնասատու է այս պտուղ, ասում էր, բոլորի հետ խաղաղություն ունեցեք, տկարը, փոքրասիրտների, անկարգների, տկարների, քեզ չարի կանողների, ասում է, զգույշ եղեք, որ հանկարծ մեկը չարի տեղ չար չհատուցանի, մեր շրջապատում լիքը մարդիկ կան, որ մեզ չարիք են անում, մտածում են չարիք անեն, ուզում են խանգարած լինեն, նախանձում են, տակն են փորում, ոտ են տալիս, դու էլ չգիտես ինչ ասես անում են, բամբասում են, սուտ խոսքեր են ասում, զգույշ եղեք,
համբերություն ապել կնես։ Համբերել։ Ինչպես համբերել։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 3:5-ը։ Իսկ Տերը ուղի ձեր սրտերը դեպի Աստծո սերը եւ դեպի Քրիստոսի համբերությունը։ Ում նման համբերը։ Քրիստոսի նման։ Ինչպես Քրիստոս համբերեց։ Իրեն խաչողների համար։ Նայեք։ Հելու պատկերացրեք ամեն մեկս, մի պահ պատկերացնի, այն ամենամեծ վատությունը, որ մեզ արել են կյանքում։ Ինչ որ մեկը արել է, ամենամեծ վատությունը, ճիշտ է, հիմա միտքդ ինչ որ բան եկավ, հելու փորձի հիշես։ Մենք վերջում աղոտք ենք անելու, որ ներես այդ մարդուն, բայց ես հիմա ուրիշ բան եմ ուզում ասել։ Ամենամեծ վատությունը հիշեցիր, հիմա պատկերացրա, այդ վատությունը անելու ժամանակ Աստված քեզ հնարավորություն էր տալիս, որ դու մի խոսք ասեիր ու երկինքը բացվեր ու ընտեղից արդար դատաստանել ներ այդ մարդու համար։ Այսինքն երկնքից հրեշտակները այդ մարդուն հենց տեղում դատաստանանային ու կործանային։ Լսում ես։ Հիսուս Քրիստոս իրեն խաչողներին, իրեն ծեծողներին ասում էր, ինչ է, կարծում եք, ես չեմ կարող հորը խնդրել, եւ 12 գունդ հրեշտակ հենա պատրաստ է, դուք չեք տեսնում, ես տեսնում եմ, պատրաստ կանգնած են 12 գունդ հրեշտակներ, որ իմ մի խոսքին են սպասում, որ ես ասեմ, ու իրանք այստեղը ամբողջովին հողը փոշի կանեն, կործանեն, բայց Քրիստոս համբերեց։ Իրեն ծեծում էին, ինքը համբերում էր։ Իրեն ծաղրում էին, ինքը համբերում էր։ Իրեն խաչեի վրա խաչում էին, ինքը աղոտք էր անում, ասում էր, հայր, ներիր սրանց, որովհետև չեն հասկանում, ինչ են անում։ Հիմա տեսեք Աստվածաշունչը ասում է, «Եվ Տերը ուղի ձեր սրտերը դեպի Աստծո սերը և դեպի Քրիստոսի համբերությունը»։ Հավատացյալներ, առանց համբերության առաջ չեն կարող գնալ։ Երկրորդ Տիմոթեոս, երկրորդ գլուխ 24-րդ խոսք։ Բայց տիրոջ ծառային պետք չի կռիվանել, այլ ամենի հետ հեզահոգի լինել, սովորեցնող և ոխ չպահող։ Տիրոջ ծառային, կայստեղ մեկ ովին են տիրոջ ծառայը համարում, Փառքաստուն ձեզ համար, տիրոջ ծառային պետք չէ կռիվանել, այլ ամենի հետ հեզահոգի լինել, սովորեցնող և ոխ չպահող։ Համբերություն է մեզ պետք, որպեսի Քրիստոսի ծառա կոչվենք։ Հայտնություն 13:10 Եթե մեկը գերություն քաշի, գերություն պիտի քաշվի։ Եթե մեկը գերության քաշի, գերության պիտի քաշվի։ Եթե մեկը սրով սպանի, սրով պիտի սպանվի։ Հիշում եք, Տեր Հիսուսն ասում էր, ով սուր վերցրեց, մայս քեզ ասեմ, այստեղ ինչ էր ասում, ասում էր, ոչ մեկ հետ կռիվ մի արեք։ Եթե մեկը կռիվ անի, իրանք կռիվ անելով են կործանելու։ Եթե մեկը խաբերություն անի, իրան խաբերությունով են կործանելու։ Եթե մեկը ինչ-որ մի վատ բան անի ուրիշին, ինչ էր ասում, ասում էր, մի դատեք, որ չդատվեք, ով սուր վերցնի, սրով կընկնի, ով ինչ ցանի, այն էլ կհնձի։ Հիմա լսեք, հիմա մի հատ էլ, եթե մեկը գերության քաշի ինչ-որ մեկը, ինքը գերության կքաշվի։ Եթե մեկը սրով սպանի, պիտի սրով սպանվի։ Բայց հիմա շարունակությունը լսեք, այստեղ է սուրբերի համբերությունը և հավատքը։ Ինչ ասես ասի Աստվածաշունչը։ Այստեղ է սուրբերի համբերությունը
եւ հավատքը։ Որ գերության ոչ մեկի չքաշեցին, որ ոչ մեկի չդատեցին, որովհետեւ հավատք ու համբերություն ունեին։ Երկնքում է սա ասվում, հայտնության գիրքը Հովհանեսը երկնքում է։ Տեր Հիսուսն է իրան տարել ընտեղ եւ խոսում է իր հետ։ Եվ ցույց է տալիս բաներ եւ ասում է այստեղ է սուրբերի հավատքը եւ համբերությունը։ Եվ նույն բանը։ Երբ որ 14-րդ գլխում խոսում է որ գազանը Սատանան իր մարգարեն եւ ները որ պիտի գան, պիտի համոզեն, որ գազանի դրոշմը ընդունեն մարդիկ իրենց ձեռքի վրա կամ ճակատի վրա, եւ ասում է որ շատերը չեն ընդունի, բայց այստեղ մի բան ասում, նույն խոսքերը 14-ի 12-ը, այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատվիրանքները եւ Հիսուսի հավատքը պահողները։ Այստեղ է, լսեք, ինչերի հետ է համբերությունը ասում։ Այստեղ են Աստծո պատվիրանքը եւ Հիսուսի հավատքը պահողները, այստեղ է սուրբերի համբերությունը։ Լսեք, սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք։ Հիմա գամ մեր կյանքին։ Մենք կուզենք, որ երկնքում մեր մասին ասեն, այստեղ էր այս ինչի համբերությունը, ինքը համբերեց։ Բայց այստեղ հասարակ բաների մեջ, եւ ես որ սրա մեջ խոսում եմ, սրա մասին ես ինքս կատարյալ չեմ այստեղ, երեխաների հարցում, ամուսնական հարաբերությունների մեջ, գործնական հարաբերությունների մեջ, հարևանների հետ, քեզանից պարտք վերցնողի հետ, քեզ խափողի հետ, քո այն բարեկամի հետ, որ քեզ դավաճանել է, այս ամեն հարցերում երևում է մեր համբերությունը։ Եթե մի բան ես որոշել կյանքում, քանի անգամ ես Աստծուն ուխ տարել եւ չես պահել, եթե մի բան ես որոշել քո կյանքում, քեզ համբերություն է պետք, որ այդ որոշումդ մինչև վերջ պահես։ Եվ Աստված գնահատում է համբերությունը, Աստված գնահատում է երկայնամտության պտուղը, եւ սա շատ կարեւոր է։ Հռոմեացիներ, երկրորդ գլուխ, 1-ից 11 խոսքերը։ Նրա համար առանց պատասխան տալու եսով մարդ, ով էլ որ լինես, որ դատում ես, որովհետև ինչով որ ուրիշին դատում ես, քեզ ես դատապարտում, որ դու նույնն ես գործում, որ ինքդ դատում ես, բայց մենք գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է նրանց վրա, որ այսպիսի բաներ գործում են, իսկ ով մարդ, որ դատում ես այսպիսի բաներ գործողներին, որ դու նույնն ես գործում, միթե կարծում ես, թե դու կպրծնես Աստծո դատաստանից, կամ թե նրա քաղցրության առատությունը եւ համբերությունը եւ երկայնամտությունը առհամարում ես, չգիտենալով, որ Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է տանում, բայց դու քո խստությունով եւ անզեղծ սրտով բարկություն ես գիտում քո անձի համար, բարկության եւ այն Աստծո արդար դատաստանի հայտնության օրումը, որ նա ամեն մեկին իր գործերի պես հատուցում կտա, նրանց, որ բարի գործերի մեջ են հարատևում եւ փառք եւ պատիվ եւ անապականություն են որոնում հավիտենական կյանք, բայց նրանց, որ հակառակությունից են եւ ճշմարտության անհնազանդ եւ անիրավություն հետեւից գնացած, բարկություն եւ սրտմտություն, նեղություն եւ տառապանք այն մարդի վրա, որ չարություն է գործում առաջերյայի եւ հետո հույնի, եւ փառք ու պատիվ եւ խաղաղություն ամեն բան, ամեն բարի բան գործողին, առաջերյային եւ հետո հույնին, որովհետեւ Աստծո մոտ աչառություն չկա։ Մեզ համբերություն է պետք։ Համբերությունը
սիրելներ։ Հիմա գալիս եմ այն ամենակարևոր հատվածին։ Բա այս պտուղը ինչի մասին է խոսում։ Ինչի մասին է խոսում այս պտուղը։ Երկրորդ Պետրոս, առաջին գլուխ, 6-րդ խոսքն ասում է, որ համբերությունը աստվածապաշտություն է գործում մեր մեջ։ Համբերությունը մեզ դարձնում է աստվածապաշտ։ Համբերությունը ցույց է տալիս, թե դու աստծուն պաշտող մեկն ես, թե ոչ։ Ես լուրջ բան եմ ասում։ Գիտեք, այս ուսումնասիրության ընթացքում այդ համբերություն բառը կամ երկայնամտություն բառը ինքը շատ տեղերում չէր, որ Աստվածաշնչում օգտագործվում էր։ Եվ մի տեղ կա, որ օգտագործվում է, բայց հայերեն Աստվածաշնչում ինքը համբերություն չի գրած։ Բայց իրականում բնագիրը ես նայեցի այդ ուսումնասիրության արդյունքում, և Եսայի 57:15-ը ուղղակի ցրցող էր սայն համար, որ հայտնաբերեցի, որ այստեղ համբերություն բառն ուղղակի մեր հայերենում ուրիշ ձևա թարգմանված։ Եսայի 57:15, որովհետև այսպես է ասում բարձրը և բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը, որի անունը Սուրբ է։ Ես բնակվում եմ բարձրում և Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրված և խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարների հոգին կենթանացնեմ և կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Այստեղ որ խոնար է գրած, խոնար բառը իրականում բնագրում գրված է երկայնամիտ։ Հիմա կարդամ այդպես։ Տերը ասում է. ես բարձրն եմ և բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը, որի անունը Սուրբ է։ Ես բնակվում եմ բարձրում և Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրված և երկայնամիտ կամ համբերող հոգի ունեցողի հետ, որ համբերողների հոգին կենթանացնեմ և կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Համբերությունը ցույց է տալիս, դու Աստծո հետ ընդհանրապես հարաբերություն ունես, թե չէ։ Եթե մարդը, օրինակի համար, օրը կես ժամ անցկացնում է Աստծո հետ, և գալիս է, ու այդ պահին հարևանը դուրս է գալի, որ իր այդ կռիվ անի, անիմաստ տեղը, այս մարդը չի մոռանա իր կես ժամ առաջ Աստծո հետ զրույցը։ Սա ցույց է տալիս մեր Աստված պաշտությունը։ Դյուրագրգիր մարդ, տեսել եք, սա ցույց է տալիս մեր Աստված պաշտություն, սա ցույց է տալիս, թե Աստված ասում է, ես բնակվում եմ համբերող մարդկանց հետ, ես բնակվում եմ համբերող մարդկանց հետ, այն որ համբերող է, ես բնակվում եմ այսպիսի մարդկանց հետ, սա ցույց է տալիս, դու Աստծո հետ ապրում ես, թե չէ։ Ինչպիսի պտուղ է երկայնամտություն պտուղը։ Ինքը կարմիր լույսը, որ վառում է, մեքենայի մեջ, որ կարմիր լույսը, յուղի լույսը, որ վառում է, պետք է յուղը փոխես, ուրեմն մի բան այն չի, որ չփոխես, մոտորը կխփի։ Հիմա հավատացյալի կարմիր լույսը, դա համբերություն, համբերության բացակայությունն է։ Երբ որ համբերություն չկա, դու տեղ չես հասնում։ Այսպես ասում Աստվածաշունչը, համբերություն է պետք ես, որ խոստումքին հասնես։ Լավն ես, շատ լավն ես, սիրում ես Աստծուն, Աստված էլ քեզ է սիրում։ Գիտեք, որ Աստված բոլորին սիրում էր, որ Եգիպտոսից հանեց, հրաշքով հանեց, ծովը բացեց, երկու մասի բաժանեց, որ անցնեն տեղով, բայց չմտան խոստացված երկիր, որովհետև համբերություն չունեցան։ Համբերություն է քեզ պետք։ Երկայնամտության պտուղը ցույց է տալիս Աստծո հետ ունեցած քո հարաբերության աստիճանը։
յուրագրգիր մարդը ցույց է տալիս, որ չունի համապատասխան հարաբերություն Աստծո հետ։ Նեղությունների ժամանակ անհամբեր մարդը ցույց է տալիս Աստծո հետ իր հարաբերությունների պակասությունը։ Չար մարդկանց հետ համբերություն չունեցող մարդը ցույց է տալիս Աստծո հետ իր հարաբերությունների պակասը։ Աստված ողորմած է, գթած եւ երկայնամիտ, գրված է Ելից 34:6-ում։ Մենք պիտի նմանվենք մեր Աստծուն, լինենք երկայնամիտ, ողորմած եւ գթած։ Թույլ չտանք, որ վնասատուները գան ու այս պտուղը տանեն մեզանից։ Ամեն։ Կողոսացիների 3:12-14-ում որթվարկում է, թե ինչ պիտի հագնի սուրբ մարդը, դրանց մեջ կա երկայնամտությունը, գեղեցիկ հանդերձ, որ Աստված այսօր տալիս է մեզ։ Ուզում ենք մենք երկայնամտություն ունենանք, ուզում ենք համբերող լինենք։ Տեսեք, եթե մենք ընտրել ենք հավատքի ճանապարհը, մենք պիտի Աստծո ասածի պես ապրենք, մենք պիտի լինենք համբերող, նաև համբերող։ Եթե Սուրբ Հոգին քո մեջ բնակված է, բնակված է թե չէ, ուրեմն պիտի թույլ տանք, որ Սուրբ Հոգին, որ բնակված է մեր մեջ, մեզ փոխի, մեզ սարքի համբերող, այլ ոչ թե անհամբեր, յուրագրգիր, պահի տակ բռնկվող, մենք պիտի համբերող լինենք, որ հասնենք, որովհետև դժվար ժամանակներ են սպասում մարդկանց։ Մարդկությունը մտնում է դժվար ժամանակների փուլ, եւ հավատացյալ լինելը առավել դժվար է լինելու, բայց օրհնված, որովհետեւ գազանի նշանը չենք վերցնելու մեր վրա, այս աշխարհի ձևով չենք ապրելու, այս աշխարհի սկզբունքներով չենք ապրելու, բայց դրա համար համբերություն է պետք, դրա համար է երկնքում Աստծո, այստեղ է սուրբերի համբերությունը։ Ես ուզում եմ իմ համբերությունը մի օր միանա երկնքի սուրբերի համբերությանը։ Դու ուզում ես? Կանգնենք աղոթքի։ Շնորհակալ ենք սիրելի Սուրբ Հոգի։ Շնորհակալ ենք քեզանից, քո պատերների համար, որ քո զավակների կյանքում գործում ես Տեր։ Շնորհակալ ենք, հատկապես շնորհակալ ենք համբերության պատվի համար Տեր։ Ահա առաջ խոստովանում ենք, որ ամեն մեկս դրա պակասություն ունենք Տեր, որ գուցե մեզ կողքից նայեն և չտեսնեն այդ պտուղը Տեր, այն ինչ ծառը պտուղներով է գեղեցիկ Տեր, օրհնյալ Աստված, փառավոր Տեր, օրհնյալ Աստված, խնդրում ենք, որ քո զավակները զարդարվեն քո հոգու պտուղներով Տեր, որ սերը երևացող լինի, որ ուրախությունը ակնհայտ լինի բոլորին իրեն շրջապատի մեջ, որ խաղաղությունը պարզ ու հստակ երևա, և հիմա այսօր մեր աղաչանքին ավելացնում ենք նաև համբերությունը Տեր, երկայնամտության պտուղը Տուր Տեր։ Եթե պետքա նեղությունների միջով անցկացրա, եթե պետքա խրատներ Տուր, եթե պետքա չար մարդկանց հանդիպացրու Տեր, ես գիտեմ ինչ եմ աղոթում, բայց ես ուզում եմ, որ ամեն մեկս ունենանք այդ թանկարժեք պտուղը, որ մեզ պիտի հասցնի մինչև խոստմունքի վայրը։ Օրհնյալ Աստված, հանձնվում ենք քեզ, ահա մեր կյանքերը, համբերություն սովորեցրում ես Տեր։ Գիտեմ, որ շատերս համբերություն կսովորենք անարդարության միջով անցնելուց, տառապանքի միջով անցնելուց, նեղությունների միջով անցնելուց, տարբեր հարաբերությունների հղկումից ու շփումից, ահա թող, եթե մի բան պիտի գա մեր կյանքերում, որ քո կամքով չի, թող արգելք լինի քո խոսքը Տեր, թող կործանվի չարի ամեն ծրագիրը Հիսուս Քրիստոսի անունով, բայց քո կամքով եկած
ամեն մի դասը թող օրհնյալ լինի մեր կյանքերում Տեր։ Հանձնվում ենք քեզ։ Երկայնամտություն պտուղը կերտի մեզ, մեր հավատքի վրա Տեր։ Մեր կյանքերում Հիսուս Տիրոջ անունով։